ստացվում եկեղեցիների մասին։ Մենք ինչքան ենք մենք, ինչքան է մեզ մեղադրել եկեղեցու դեմ ելնելու, մեր ինքնության դեմ ելնելու, եւ գիտեք ովքեր են, ովքեր իրանց հայաթներում եկեղեցիներ են սարքել, այդ եկեղեցիների վրա դրել են իրանց քեռու կնգա, հորողբոր կնգա, իրանց սիրուհիների, իրանց, չգիտեմ, բանի բաջանաղների անունները, ասենք, չգիտեմ, սուրբ, ինչ ասեմ, սուրբ ինչ որ բան, չէ՞։ Մենք վերականգնում ենք եկեղեցիները եւ ոչ մեր բաջանաղների անունն ենք դնում այդ, այլ այդ մեր նախնիների անունն ենք վերականգնում, որը փլուզման մեջ է։ Ու այս մարդիկ մեզ մեղադրում են բանի մեջ, ինքնության մեջ։ Մենք այսօր ավերվող տաճարներ ենք վերականգնում։ Հենա Սանդիկովը ակտիվացավ, պարոն Սանդիկով, ասեք, որ Ամրակից եկեղեցում իր ինքը իմ ուշադրությունը հրավիրեց, ես ուղղակի անձնական այցով մտա այդ եկեղեցի, ես սարսափեցի, ասես կքանդվի ուղղակի այս եկեղեցին։ Գնացեք տեսեք ինչ վիճակում է այդ եկեղեցին։ Եվ տասնյակ Սրվեղի վանքը, Բջնի եկեղեցին, հա, մենք բան ենք ուզել։ Այնտեղ որևէ մեկը տեսել է մեր անունով ցուցանակներ, կամ որն է նկարների վրա մենք, բայց բաներով, որ հանկարծ չճանաչե, ասենք տեսել է որևէ մեկը։ Ու այս մարդիկ եկել են մեզ ասում են ինքնություն։ Ասենք ինչքան բան ունեն, ասենք հեռու, կորած, մոլորած անունները նկարում են պատերին, մեկին բան Հիսուսը իրանց պապին էր նման, ասենք Սուրբ Աստվածածին իրանց տատին էր նման, իրանք են տնեցիկով են, ամբողջ քրիստոնյա։ Այդ մարդիկ եկել են մեզ, իսկ մենք մեր նախնիների ժառանգությունն ենք վերականգնում եւ պահպանում։ Մեր սրբերի, մեր աստվածաբանների, մեր փիլիսոփաների, էս է տարբերությունը։ Հասկանում եք, էս է տարբերությունը։ Ո՞վ է գնացել մի հատ անտառի սարի ծերին որևէ եկեղեցի։ Չէ, ոչ մեկ, որովհետև դա ինչ ռեկլամ։ Նախ ամենակարևոր իրանց բաջանաղի անունը չեն կարա դնեն։ Հիմա ասենք մենք որ վերականգնում ենք Այգեհովիտում սարի վրա Սրվեղի վանքը։ Դե ոնց է Սրվեղի վանքի անունը ոնց փոխես դարձնես, ասենք ենթադրենք բան, ինչ որ մի բան։ Բաջանաղի անունը չես կարա դնես, չէ, հետաքրքիր չի։ Հա, էլ չեմ ասում բանը, մոմի գործ չեն կարա անեն։